ֆինանսավորումի բացակայությունը, երբ Փաշինյանը եկել է բյուջեի քննարկման, ինչով եք պայմանավորում։ Բանը, դուք պետք է հասկանաք, որ այսօր, այս վերջի 5 տարիների ընթացքում Ազգային ժողովի իշխող խմբակցությունը մենակ ապահովում է Ազգային ժողովի ամբողջ աշխատանքը։ Ընդդիմադիր ներկայացուցիչները գրեթե նիստերին չեն գալիս կամ գալիս են մի քանի հոգով, երբ որ իրանք ելույթ են ունենում, իսկ մեր նաև չեն մասնակցում միջազգային միջոցառումներին, միջազգային հարթակներում, եւ մենք մի ձեռքով միջազգային հարթակ մարդ ենք ուղարկում, մյուս ձեռքով քվորում ենք ապահովում, եւ ընդամենը 10 րոպե ուշացում ա եղել որոշ պատգամավորներ։ Մենք նաև շատ երկու պատգամավոր ենք առնվազն, որոնք նոր բալիկ ունեն, փոքր բալիկ չէ, 3, 4 պատգամավոր ունենք, որոնք նորածին բալիկներ ունեն, եւ բնական է միանձնյա, այսպես ասած, աշխատանքը փորձում ենք ապահովել եւ կարանք տենց բաներ Բայց երևում է, որ Փաշինյանը ինչ-որ դժգոհում է, ինչ է ասում։ Այո, ճանանում էր, որ մենք այս պահին չենք կարողացել ապահովել։ Հովիկ Աղազարյանը կարծես թե եւ Հակոբ Ասլանյանը դահլիճում են եւ չգրանցվեց։ Դե ասացի, դա իրանց քաղաքական աստղային ժամն էր, որ իրանք ինչ-որ ձևով կարևորվեցին եւ իրենց երկու ձայնը չգրանցվեցին, որպեսզի քվորում չլինեն, իրանց հետագա քաղաքական հաղթանակներ են մաղթում։ Այսինքն, այսպես ներթիմային խնդիր չկա, որ օրինակ չկան, գուցե միտումնավոր ուշանան, Չէ, Կարինե ջան, ասում եմ, 4 մայր ունենք, որոնք երեխա ունեն նորածին։ Տիկին Դավոյանը հիմա չի, ստեղ չի, Սոնա Ղազարյանը պուճուր բալիկ ունի, Մարիամ Պողոսյանը պուճուր բալիկ ունի, Տիկին Տիգրանյանը բալիկ ունի, եւ ասում եմ, մենք այն բանով է, տենց աստվածաշնչային բան կա, 5 հոգով մի ամբողջ ազգային ժողով ենք սպասարկում, միևնույն ժամանակ ունենք մարդիկ, որոնք որ գործուղման են, պարոն Ռուբինյանը գործուղման է, էլի մարդիկ կան, 2-3 հոգի գործուղման են, եւ բնական է, մի հոգի եթե հանկարծ մարդ ես ուշանում է խցանման պատճառով, երեխայի պատճառով, կարող է սենց բան լինի, եւ 10 Փաշինյանը լքել է խորհրդարանը, ճիշտ հասկացա, էլ չի վերադառնա Վերադառնալու չէ, շուտ չի վերա, իհարկե վերադառնալու է, գործ կար, հանդիպում կար, պարոն վարչապետը ասաց, որ քիչ անց կվերադառնա։ Երեկ էլ նույն պատմությունը կրկնվեց, Անդրանիկ Քոչարյանը դահլիճում չէր, հայտարարվեց, որ իր ելույթն է, չնկատեմ, Փաշինյանը նորից բարկացավ, նորից հեռացավ։ Տեսեք, ազգային ժողովի աշխատանքների մեջ տեխնիկական բազմաթիվ պրոբլեմներ են լինում։ Պատգամավորները հաճախ տեղերով փոխվում են։ Հաճախ տեղերով փոխվելու ժամանակ պատգամավոր տեսնում է, որ ենթադրենք ինքը 11-րդն է, մի հոգի էլ իր ելույթը հանում է, մեկ էլ հայտնվում է ինքը 9-րդ տեղում եւ պահի տակ կարող է դուրս գալ, բայց այն ինչ որ միտումը, որ դուք ասում եք, ինչ որ դեմարշ կամ ինչ որ, իհարկե տենց բան չկա ու չի կարա լինել, ինչի հիման վրա կամ խիպտի տենց լինի։